հայրենական թողարկման Պիտերում եմ ամբեն հայրեն, ես Անժելա Սարոյանն եմ, բարի երեկո։ 32 տարի է անցել 1989 թվականի ապրիլինից։ Այս օրը պատմական է, որը միավորում է և ողբերգական, և երկրի համար կարևորագույն իրադարձությունները։ 1989 թվականի ապրիլի 9-ի լուսաբացին խորհրդային միության զինված ուժերի զորքերը ծրեցին բողոքի խաղ ցուցարարներին Թբիլիսիի կենտրոնում խորհրդարանի շենքի դիմաց, ինչի հետևանքով եղան զոհեր, ծրման արդյունքում զոհվեցին 21 մարդ, իսկ անհայտ գազից թունավորվել էին հարյուրավոր քաղաքացիներ։ Ավելի ուշ 1991 թվականի ապրիլի 9-ին Գերագույն խորհուրդը հայտարարեց Վրաստանի պետական անկախության վերականգնման մասին, և այդ օրը գրանցվեց Վրաստանի պատմության մեջ որպես ողբերգության և միաժամանակ Վրաստանի անկախության վերականգնման օր։ Ռուսթավելի պողոտայում ընդդիմադիր կուսակցությունների և իշխող թիմի ներկայացուցիչները ծաղկեպսակ են խոնարել ապրիլի 9-ի հուշահամալիրին և հարկագիտ տուրգմատուցել խորհրդային բանակի կողմից խաղաղ ցուցարարների նկատմամբ բռնության ենթարկվածների հիշատակին։ Կառավարության ղեկավարի անունից ապրիլի 9-ին հուշարձանին ծաղկեպսակ է դրել նաև Վրաստանի վարչապետի ներկայացուցիչը։ Այսօր մեր պատմության ամենակարևոր օրն է։ 1989 թվականի ապրիլի 9-ին Վրաց ժողովուրդը բարձրաձայնեց անկախության վերականգնման իրան սասան որոշումը։ Սոցիալական իրերջում գրել է Վրաստանի վարչապետը։ Կառավարության ղեկավարը նշել է, որ ժողովրդի կամքի հետ դաժան դիմակայությանը խորհրդային բանակի կողմից խաղացույցի ծրումը շրջադարձային դարձավ, որը որոշեց անկախության գաղափարի հաղթանակը ոչ միայն Վրաստանում, այլև խորհրդային միության այլ հանրապետությունների համար։ Նշենք, որ Իրակլի Ղարիբաշվիլին վարակված կորոնավիրուսով և աշխատում է հեռակա ռեժիմով։ Ապրիլի 9-ի զոհերին հիշում են նաև մարզերում։ Ախաձխայում հարգանքի տուրք են մատուցել 32 տարի առաջ իրենց կյանքը հայրենիքին զոհաբերած զինվորներին։ Մարզպետարանի և տեղական իշխանությունների ներկայացուցիչները հավաքվել էին քաղաքի կենտրոնական այգում գտնվող ապրիլի 9-ի հուշահամալիրի մոտ։ Հուշահամալիրը ծաղկեպսակներով են զարդարել Սամսխե Ջավախեթիի մարզպետի տեղակալը, Ախաձխայի համայնքապետարանի քաղաքապետը, տարածաշրջանային և տեղական իշխանությունների ներկայացուցիչներն ու քաղաքացիները։ Զոհերի հիշատակը հարգելու համար կատարվել է նաև ՍԿՕ արարողություն։ Թելավիում Կախեթիի մարզպետը, Թելավիի քաղաքապետը և քաղաքորդի նախագահը ծաղիկներ են խոնարել հուշահամալիրին մոմեր վառել և հիշել ապրիլի 9-ի գիշերը։ Իշխանության ներկայացուցիչների կարծիքով ռուսական ագրեսիան շարունակվում է նաև այսօր։ Ապրիլի 9-ին սպանվածների թվում էր Թելավիից 21-ամյա Շալլա Քվասրոլեյաշվիլին։ Իսկ այժմ օրվա այլ թեմաների մասին։ Վրաստանի նախագահն այսօր հանդես է եկել խորհրդարանի առջև։ Օրեստրության համաձայն Սալոմե Զուրաբիշվիլին պատգամավորներին է ներկայացրել տարեկան զեկույցը։ Իր խոսքում նախագահը խոսել է անցյալ տարի տեղի ունեցած կարևորագույն իրադարձությունների մասին։ Նիստին ներկային կառավարության անդամները, Վրաստանում հավաքրված դեսպաններն ու խորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչները։ Հիշեցնենք, որ Սալոմե Զուրաբիշվիլին խորհրդարանում ներկայացնում էր իր թվով 3-րդ տարեկան զեկույցը։ Թբիլիսիում անցկացվեց քաղաքացիների երթ, ովքեր իրենց փոխանցումով Վրաստանի հարատևության օրվա հաստատման նախաձեռնողներն են և ստեղծում են հասարակական ուժ, որը թույլ չի տա երկրին շեղվել քաղաքակիրթ զարգացման ընտրությունից։ Վերջիններս նաև հավաքվել էին Ռիգայի այգում, ապա տեղափոխվել Պատրիարքարանի հարակից տարածք, այնուհետև Մայրենի լեզվի այգի։ Ցուցարարները ժամը 1-ին գտնվում էին Եվրոպայի հրապարակում, մինչ երթի մեկնարկը ցուցարարներն է դիմել կազմակերպիչ Գիյագա Չիչիլաձեն։ Բոլորս տեսնում ենք, որ հարցակում է իրականացվում նորին սրբության և յուրաքանչյուր սրբության վրա, ինչը որ մենք ունենք, հայտարարել է Գիյագա Չիչիլաձեն։ Իսկ Հայաստանի մայրաքաղաք Երևանում Երևանից պաշտպանության նախարարության դիմաց բողոքի ցույց են իրականացնում 44-օրյա պատերազմի ընթացքում անհետ կորածների և գերեվարվածների ծնողները։ Նրանք փակել են նախարարության մուտքերը։ Պաշտպանության նախարարության դիմաց հավաքվածների և ոստիկանության միջև տեղի է ունեցել Բախում։ Հայաստանյան մամուլում շրջանառվող լուրերի հիման վրա լարված իրավիճակի պատճառով պաշտպանության նախարարությունից աշխատակիցների տանհարումն իրականացվում էր ինքնաթիռներով։ Ցուցարարները պաշտպանության նախարարից և գլխավոր շտաբի պետից պահանջում են պարզաբանումներ։
Aprilie 7-ին բռնազավթված Աբխազիայի տարածքում ողբերգականորեն զոհված Վրաստանի քաղաքացիների հիշատակի արթիվ 2021 թվականի ապրիլի 10-ը հայտարարվել է ՍԿՕ օր։ Ողջ երկրի մասշտաբով երեկոյան ժամը 12-ից 24 ժամվա ընթացքում պետական դրոշներ միջեցված կլինեն։ Հրամանն արդեն ստորագրել է Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվինին։ Վրաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանությունն իր ցավակցությունն է հայտնում Ենգուրի գետնանցումից զոհվածների ընտանիքներին եւ հարազատներին։ Դեսպանության հայտարարության մեջ ասված է, որ այս սարսափելի իրավիճակը շարունակվում է երկար տարիներ, բոլորիս հիշեցնելով, որ ընտանիքները ստիպված են կայացնել բարդ ընտրություն՝ լինել իրենց սիրելի ժողովրդի հետ, տանան բուժօգնություն կամ կրթություն կամ ընտանիքին ապահովեն սնունդով։ ԱՄՆ-ի աջակցությունը Վրաստանի տարածքային ամբողջականությանն անսասան է, նշված է դեսպանության հայտարարության մեջ։ Հիշեցնենք, Շամգոնա գյուղի մոտակայքում Ենգուրի գետում փրկարարները գտել են 4 մարդուդի։ Քաղաքացիները փորձում էին Շամգոնա գյուղի մոտակայքում Ենգուրի գետով անցնել Վրաստանի կառավարության կողմից վերահսկվող տարածք։ Կառավարության շենքի դիմաց գալի մի խումբ երիտասարդներ անցկացրել են ցույց։ Վերջիններս կառավարության շենքի հարակից տարածքային ժամանակ ծաղիկներով եւ Ենգուրին սահման չէ, մենք գոյություն ունենք գրառումներով պաստառներով։ Նրանք կառավարությունից պահանջում են հնգորյա կարանտինը դարձնել մեկօրյա եւ հարցի քննարկման համար հայտնել պատրաստակամություն հանդիպելու վարչապետի կամ կառավարության անդամների հետ։ Իսրայելի եւ Վրաստանի կառավարության միջև կնքված համաձայնագրով Վրաստանի քաղաքացիները կկարողանան աշխատել Իսրայելում։ Այս կապակցությամբ բռնազավթված տարածքների, աշխատանքի, առողջապահության եւ սոցիալական հարցերով փոխնախարարը հանդիպել է Վրաստանում Իսրայելի դեսպանի հետ։ Իսրայելում օրինական աշխատանքի գրանցումը կսկսվի ապրիլի 12-ին եւ կշարունակվի ողջ տարվա ընթացքում։ Աշխատանք փնտրոնները նախ կգրանցվեն առողջության գրանցման հատուկ հարթակում։ Վրաստանի քաղաքացիներն Իսրայելում կկարողանան 1 տարի ժամանակավոր օրինական աշխատանք ունենալ որպես օժանդակ աշխատող։ Աշխատանքն ամբողջական դրույքով է, շաբաթական 6 աշխատանքային օրով եւ ընդամենը 42 ժամով։ Ամսական հաշվեգրված աշխատավարձը ընդհանրիկ փոխարժեքով համարժեք է 1600 ԱՄՆ դոլարի։ Աշխատանք փնտրոնները պետք է ունենան պետության կողմից ճանաչված բժշկական խնամքի մասին վկայական, հավաստագիր կամ բուժքրոջ ու բուժքրոջ օգնականի դիպլոմ։ Տարիքը սահմանվում է 25-ից 45։ Եվ այսօրվա ամփոփիչ թվարկման վերջում կորոնայի իրավիճակի մասին։ Վերջին երկու շաբաթվա ընթացքում երկրում COVID-19-ով վարակման դրականորանական ցուցանիշը գերազանցում է 2%։ Անցած օրվա ընթացքում կատարվել է 36,578 թեստ և արդյունքում հաստատվել 777 նոր դեպք։ Վարակի լայն տարածում է նկատվում Թբիլիսիում, որտեղ գրանցվել է 430 նոր դեպք։ Թբիլիսիին հաջորդում է Սամագրելոզը Մոսվանեթին, որտեղ հաստատվել է 91 նոր դեպք։ Զուգահեռաբար ավելանում է հոսպիտալացված պացիենտների թիվը, այս պահին կազմելով 2129։ Երկրում վերացված սահմանափակումների մեծ մասի և համաճարակաբանական վատթարացման իրավիճակով պայմանավորված բուժաշխատողները պատվաստումը համարում են համաճարակի միակ ելք։ Քանի դեռ երկրում իմունիզացիան չի գտնվում ակտիվ փուլում, վերջիններս քաղաքացիներին հորդորում են կրել դիմակ և զերծ մնալ մարդաշատ հավաքներից։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, եղեք առողջ, կհանդիպենք։Վրաստանի առաջին ալիքը եւ Nova Production-ը ներկայացնում են Voice առաջին ուղիղ եթերը, շաբաթօրը, գետ բոլորում թլիենեց ծխորով իմ մոմեջի իխ, ժամը 22-ին Վրաստանի առաջին ալիքով։